իս նուրի մեկ իս Դաշնակցության անդամ եք թե ուղակի քաղաքացիք մտածել եք Ինչ է ձեզ տիպես միանալ այս ակցիային Ես ամբողջ կյանքում ուզել եմ իրականացնել հայդադը Արցախը եւ Հայաստանը որպեսզի լինեն միասնական եւ յուրաքանչյուր հայ աշխարի որ կողմ է լինի հպարտե որ Արցախը եւ Հայաստանը միասնական երկիր են Դուք ծնունդը որտեղից եք Ես ծնունդով Ջավախից եմ հիմա ապրում եմ Մոսկվայում Հետաքրքիր է որ նաեւ Ջավախցիներն են Հայաստանի Արցախի միասնականության մասին խոսում հաշվի առնելով որ Ջավախն էլ որպես հայաշատ բնակավայր Վրաստանում է գտնվում Ձեզ համար դուք երբևէ Արցախում եղել եք եւ ձեզ համար օրինակ ինչ էմոցիաներ է առաջացնում Արցախը Այո, ես ուսանող ժամանակս եղել եմ Արցախում Գետաշենում եւ միշտ հպարտացել եմ մեր հիասքանչ Արցախով եւ բախտի նու ինձ բախտի վիճակվել երկար ժամանակ առնչվել այս իրադարձությունն ես ստեղ չեմ եղել հիմա ես ինձից ինչ կախված է ես երդասարտի նման կարող եմ ամբողջ յուղությամ նվիրվել Հայդադի Արցախ Հայաստանի միանալու հարցին Իսկ ինչպես եք տեսնում լուծում այսօր Արցախը 6 ամսից ավել է շրջափակման մեջ է եւ հիմա փաստորեն դեսպանատները դիմաց ակցիայի միջոցով են փորձում միջազգային կառույցների միջոցով ճնշել որպեսի Ադրբեջանը ապա շրջափակի դուք որևէ հույս ակնկալիք ունեք ես առաջի հույսս նայի որ միջազգային հանրությունը գոնե 21-րդ դարում թույլ չի տա որպեսի կրկնվի 915 թվականի հայոց ցեղասպանությունը հույսս դա է եւ ամենամեծ հույսս Արցախի ժողովրդին է Արցախին պետք է ամուր կամք եւ մեզ բոլոր հայերիս միանալ եւ ամեն հնարավորը աջակցել ամեն ինչով նաեւ ձեր գնահատականը հետաքրքիր որպես քաղաքացի ով է այս ամեն ինչի համար մեղավոր եւ պատասխանատու ինչից սկսվեց այս ամեն ինչը որ հիմա Արցախը հայտնվել է շրջափակման մեջ սա հիմնական պատճառը 18 թվականի թուրքական հեղափոխություններ ես այդպես էլ կասեմ առաջի օրվանից այդ համոզմունքին եմ եղել եւ մինչեւ հիմա էլ այդ համոզմունքին եմ Արցախը եթե հեղափոխություն չլիներ եւ Նիկոլ Փաշտինը չգար իշխանության Արցախը այսօր այս ճակատագրին չէր արժանանա։ Այո, ես այդ կարծիքին եմ, որովհետեւ այն ժամանակ ճիշտ է, շատ ուժ եւ անարդարություններ եղել են Հայաստանում, բայց հայոց միաբանությունը եւ դաշնակիցների առանձնապես Ռուսաստանի հետ այնպիսի բարեկամություն են ստեղծել, որ թուրք ադրբեջանական այդ տանդեմը փորձեր անում ճնշում գործադրել եւ նոր պատերազմ ցանցազերծել իմ կարծիքով ցխալ քաղաքական պատճառով է դուք 18 թվին այստեղ չեք եղել այնպես հասկացա չէ շնորհակալ եմ ձեզ